հարգելի լրագրողներ, ես քիչ առաջ ասացի, որ երկու նամակ է հանձնվելու՝ տրիբունալի որոշումը եւ համայկական ճակատ շարժման եւ արցախյան պատերազմում անհետ կորած, գերեվարված, բռնի առևանգված ինձարարողների ընտանիքների ներկայացուցիչների անունից է նամակ հանձնվում։ Իրենք այստեղ էին այս պահին, այս նամակի տակ ստորագրել է 31 ծնող այդ ընտանիքներից։ Մենք պահանջում ենք օր առաջ լուծել հայգերիների եւ անհետ կորածների բռնի առևանգված ծառայողների հարցը։ Յուրաքանչյուր անհետ կորած գերի բռնի առևանգված ծառայող Հայաստանի քաղաքացի է։ Յուրաքանչյուր անհետ կորած գերի բռնի առևանգված զինծառայող Հայաստանի քաղաքացի է, ում նկատմամբ պետությունը ունի սահմանադրական պարտավորություն։ Համահայկական ճակատ շարժումը պահանջում է գործողություն եւ ոչ թե խոստում։ Փաստական հանգամանքներ ենք ներկայացնում։ Պատերազմից հետո հարյուրավոր հայ զինծառայողներ շարունակում են մնալ անհետ կորած գերության մեջ կամ բռնի առևանգված։ Պետական մարմինները, արտաքին գործերի նախարարությունը, դատախազությունը, նախագահը հրաժարվում են հանդիպել ընտանիքների հետ։ Բացակայում է պաշտոնական տեղեկատվությունը որոնողական աշխատանքների վերաբերյալ։ Ընտանիքները գտնվում են անորոշության մեջ, ենթարկվելով ծանր հոգեբանական ճնշման։ ԴՆԹ-ները հավատ չեն ներշնչում։ Ծնողները իրենց խափված են զգում։ Հենց այս տողը ծնողների խնդրանքով է ներառված նամակում։ ԴՆԹ-ների թեման պիտի մնա փակված այնքան ժամանակ, մինչև չվերադարձնեք Բաքվի բանտերում պահվող մեր բոլոր տղաներին։ Ուստի պահանջում ենք հրատապ դիմել ՄԱԿ անվտանգության խորհրդին, պահանջելով հատուկ բանաձևի ընդունում։ Երկրորդ, ներգրավել Կարմիր Խաչի միջազգային կոմիտեին որպես միջնորդ, ստեղծել երակողմ հանձնաժողով Հայաստան, Ադրբեջան եւ միջազգային դիտորդներ, ակտիվացնել ԵԱՀԿ Մինսկի խմբի հարթակը, պետական մակարդակով 7 նորյա ժամկետում ստեղծել մշտական գործող հատուկ աշխատանքային խումբ համապատասխան լիազորություններով, նշանակել պատասխանատու պաշտոնյա ուղիղ հաշվետվողականությամբ վարչապետին, մշակել գործողությունների հստակ ժամանակացույց, սահմանել պարտադիր շաբաթական հաշվետվություններ կատարված աշխատանքի մասին, ստեղծել առցանց հարթակ, որը ծնողների պահանջով է դարձյալ որոնողական աշխատանքների ընթացքի վերաբերյալ, ապահովել թափանցիկ հաղորդակցություն զանգվածային լրատվամիջոցների հետ։ Միաժամանակ սա եւս ծնողների խնդրանքով եմ ավելացրել. Սպասում ենք ձեր գրավոր պատասխանին 7 աշխատանքային օրվա ընթացքում այս տողը։ Բաքվում կոպ 29-ին ձեր մասնակցության պարագայում պահանջում ենք ձեզ հետ միասին նույն ինքնաթիռով վերել Բաքվի բանտերում պահվող մեր բոլոր տղաներին։ Վերը նշված պահանջները հրատապ չկատարել դեպքում դիմելու ենք ազգային տրիբունալին ձեր անգործությունը քննելու համար։ Հարգանքով համահայկական ճակատ շարժում եւ 31 ազգային տրիբունալի մեջ ովքեր ես ասել եմ, մենք առաջիկայում կհրապարակենք ցանկը ճանաչված իրավաբաներ, փաստաբաներ, ծնողների համահայկական ճակատ շարժման եւ ծնողների համահայկական ճակատ շարժման եւ ծնողների առաջիկայում նոր հրապարակվում է։ Առաջիկայում կհրապարակենք։ Ծնողների խնդրանքով ասում են, որ պետք է այս նամակը վերցնի աշխատակազմի ղեկավար Արայիկ Հարությունյանը, որովհետև ասում են այլ մարդ, որ վերցնում է նամակը, այսպես դարակներում անհետանում է։ Հիմա սպասում եմ Արայիկ Հարությունյանին, սպասում ենք կոմպետենտ մեկին, ով այս նամակը կհասցնի Նիկոլ Փաշինյանին։